ինչպեսին է պետք է լինի հայ ընտանիքը, կարծում եմ մենք հարյուրավոր տարիներ այդպեսի ընտանիքներ ունեցել ենք, մենք այսօր փորձում ենք ինտեգրվել քաղաքակիրթ աշխարհին, ես ուղղակի կցանկանայի, որ երկի այս գործընթացներում մեր ընտանիական ամրությունը, ավանդական, որը մենք ունենք, մենք չկորցնեինք այս նոր գործընթացներում, և կան աշխարհում երկրներ, որոնք կարողացել են պահպանելով իրենց ավանդականը, նաև շատ հետաքրքիր ձևով ներդաշնակել ժամանակակից պրոցեսներին։ Հայերը բավական այդ առումով հետաքրքիր են, մենք և որոշ առումներով և շատ ժամանակակից ենք և շատ կոնսերվատիվ ենք։ Եվ շատ հետաքրքիր է, որ այս երկու հատկությունը մեկ ժողովրդի մեջ շատ հետաքրքիր ձևով ներդաշնակվում է։ Դա նաև ինձ ցույց է ներշնչում, որ մենք կարող ենք պահել ավանդույթները ընտանիքի ամրության առումով, որոնք մենք ունեցել ենք։ Հարգանքը մեկը մեկի նկատմամբ, փոքրի մեկի նկատմամբ։ Տղամարդը պետք է համարի թե իրեն խոսքն է անցնում, բայց կարծում եմ շատ դեպքում խելացիկին այնպես է անում, որ տղամարդը միշտ այդպես է համարում, բայց այդպես չի, միշտ չի, որ այդպես։ Տղամարդը պետք է լինի կայուն, համարձակ, խելոք իհարկե, և ունենա շատ կարծր կամք։ Իհարկե դժվար է լինել այդպիսի այդ կարգի տղամարդի մոտ ամբողջ կյանքը, որովհետև դա պարտադրում է քեզ էլ լինել համապատասխան այդ բոլոր հատկություններին, բայց կարծում եմ ճիշտ դա է։ Ինչ եմ գնահատում, կնոջ մեջ այդ սայն հարցերից է, որին երբեք չեմ փորձել ընձնստել և չուր դասակարգել, այ սա ես հարգում եմ, սա չեմ հարգում, պետք է մտածել։ Հանց առաջի պեսի ռեակցիան գալիս է նա, որ հավատարմությունը քո նկատմամբ և ընտանիքի նկատմամբ ընդհանրապես։ Գիտեք, ովքեր են այդ հարցերի, ովքեր են, որ գիտեն այդ հարցերի պատասխանները, ովքեր նման պրոբլեմ, կարծում եմ, ունեցել են և միշտ փորձել են այսպես վերլուծել անցած ճանապարհը և հասկանալ, որտեղ են սխալվել կամ չեմ սխալվել։ Առողջ մարդը իր սրտի տեղը չպետք է իմանա, քանի որ չի անհանգստացնում։ Հատուկ չեմ կարոցել, ուղղակի ապրել ենք, այդպես չէր, որ նստել ենք, պլանավորել, նախագծել, ինչպեսի ընտանիք պետք է լինի, ոնց պետք է ապրենք, ուղղակի ապրել ենք, և կարևորը տվել դեպքում ընտանիքում, որ սուտը չլինի ընդհանրապես, կեղծը չլինի ընտանիքում և մեկը մեկի հանդեպ և վստահություն ունենա և հարգանք ունենա։ Կինը պիտի այսպես իմանա, ինտուիտիվ ձևով որոշի այս պահին ինչ ձևով նա պիտի իրեն դրսևորի, որ նա կան օրեր, կան պահեր, երբ որ ես զգում եմ, որ ինչ-որ մի հարց չպիտի տամ, այս ձևով ինչ չպիտի պահեմ, ուրիշ նայած, երբ որ արդեն ճանաչում ես տղամարդուն, արդեն քո ինտուիցիան քեզ հուշում է, ինչ ձևով պահես քեզ տվյալ պահին։ Ես և երեխաները փորձում ենք շատ աշխատանքային հարցերով չզբաղեցնել իրեն, որովհետև գիտենք, որ 10-15 ժամնա այդ հարցերի շուրջն է աշխատում, և ինքն էլ գիտեք, փորձում է տանը ազատվել այդ աշխատանքային հոգսերից, և մենք մեր
ընտանեկան մտնոլորտով ենք ապրում։ Զրուցում ենք, որովհետև օրվա ընթացքում համարյա թե իրար չենք տեսնում Ռոբերտի հետ, և մեր անձնական հարցերով ենք զբաղվում։ Իհարկե, ես հասկանում եմ, որ երեխայի համար նախագահի երեխա լինելը բավական լուրջ սահմանափակումներ է ենթադրում, բայց կարող եմ նաև ասել, որ երբեք ես չեմ փորձել ինքս այդ սահմանափակումները դնել երեխաների առջև։ Կա այսպիսի մի պրոբլեմ, երբ որ ղեկավարի երեխան կարող է լինի շատ լկտի, այսպես ասենք, զուտ հոր պաշտոնի հետ կապված, կամ կարող է լինել շատ ինֆանտիլ հոր, միգուցե գերիշխանություն ընտանիքում, եթե հերը միշտ փորձի այդ գերիշխանությունը կիրառել ընտանիքում, ապա ինֆանտիլության այսպես երևույթներ կլինեն։ Այդ վտանգները զգալու միշտ փորձում էի այնպես անել, որ ոչ այն, ոչ այն ծառայողությունները մեր ընտանիքում չեր ունեն։ Երեխեքը մնանդպս այնպիսի բան չեն արել, որ ես ու չեն անում, որ ես ամաչեմ, և կարծում եմ իրենք շատ ավելի լավ են պատկերացնում ինչ կարելի անել, ինչ չի կարելի անել այդ սահմանները, և փորձում են այդ սահմաններում տեղավորվել։ Ինչքան ինձ պատմել են, այդքան շատ չի զբաղվել մեզանում, մինչև 3-4 տարեկան, իր ասելով այդ այն ժամանակն է, որ երեխան դեռ ոչ գիտակցական կյանքով ապրեմ, հետո արդեն շատ ազբաղվել ու այդ ժամանակները կարելի ասել ավելի խիստ է եղել, հիմա խստության կարիք չկա, արդեն աչքերով ենք իրար հասկանում, մեզանից մեկ, երեխաներից մեկ, որից ինչ ու մի հատ առարկ անում, որ իրան դուրս չի գալիս, ինքը փորձում ավելի խորանա այդ հարցի շուրջ, ավելի հեռուն մտածի, ոչ թե այդ պահի տակ ամբողջ ճղայնությունը թափի ու վերջանա։ Ասում են, հա, ասում են աղջկան ընդհանրապես հայրերը ուրիշ ձև են վերաբերվում։ Ես, հա, երևի զգացել եմ այդ հոգատարությունը իմ հանդեպ ավելի շատ, քան տղաների հանդեպ, համարում եմ շատ ուժեղ տղամարդ իրան, ընդհանրապես այդպես կբնթագրե իրան, ուժեղ և պատասխանատու և կամքի ուժով, որը իմ համար շատ կարևոր է, իմ կարծիքով տղամարդու համար այդ երկու հատկանիշները, ու շատ հարգում եմ հենց դրա համար, և կուզենայի ապագա ամուսին ընտրելիս, ինքը ունենար այդ հատկանիշները անպայման։ Միշտ բարի է, բայց եթե ասենք տեղ լինի, ինչ-որ դասեր հետ կապված կամ ուրիշ ինչ-որ վարվում է, միշտ ասենք խստությունը միշտ տերևում է, էլի, ու իր առոնց հավասարակ շրված է այդ ամեն ինչը, ասենց մի արեն պետ չեն, էլի։ Ռոբերտը շատ հոգատար հայր է, և հոգատար է, և շատ պահանջկոտ, առաջին հերթին պահանջկոտ դեպի կրթությունը։ Եվ գիտեք, մենք ազատություն ենք տալիս երեխաներին, իրենք են ընտրում իրենց ընկերներին, ազատ դուրս են գալիս, լինում են փողոցում, գնում են կինո, ասենք, կաֆեներում են լինում ընկերների հետ, ընկերները գալիս են, ընկերուհիները գան է, այսպես, բայց իհարկե կան պահանջներ, որոնց նրանք պիտի ենթարկվեն, զուտ բարոյական այսպես պահանջներ, որոնց նրանք ոչ թե ենթարկվում են, նրանք էլ են այդպիսինը, մենք նրանց չենք ստիպում։ Իմ կարծիքով ճիշտ է, սահմանափակումները պետք է լինեն, լրիվ ազատ պետք չի իմ կարծիքով, չգիտեմ, կարող է միշտ դրվածքը այդպես է եղել, ես սովորել եմ, բայց ես գոհ եմ, այսինքն ես ինձ վատ չեմ զգում այդ սահմանափակումներից, շատ հոգատար է իմ հանդեպ, երբ մաման ասում է, երբ մտնում ատուն, միանգամից գայանեն ուրա տաննա, միատ զանգի թող գաս, չէ, շատ հոգատար է։ Սովորում եմ այդ պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետում, ասենք դեռ նոր եմ էլի ուսանողական կյանքի մեջ մտել, ընկերին արդեն վերջերս այս, որ նոր ընդունվեցի, մի քանի շաբաթ հետո մի տղա եկավ, ասեց, ինձ տենց արդեն մի քիչ մոտիկություն կա այդ տղայից, ասեց առաջի օրերը
շատ էր փորձում ինձ ման գալ կուրսի մեջ, ասում էր դե Կերևա, էլի ոնց չլինի իրան նենց կպայի Կերևա։ Հետո ասում էր լրիվ ուրիշ մարդկանց վրա էր կասկածները գնում։ Հետո որ իմացավ ես եմ բան, տենց նավնթացանք, ասեց, ճոր խոսակցուն է, իրան եկել ասել են, թոմ ինչ հրապարակ, ինչ որ ավտոյով, մեջ տեղը կտրելով գնացել եմ, դուրս ենք ենք ենք, ես կարգի բաներ, ենց խնդում է, ապշում ես էլ, լսում ես, ինչ կարան, ինչքան սուտ էլի կարան խոսան։ Դենց շատ են լինում դեպքեր, որ կան ասեմ։ Դաստիարակության արդյունքը թե ոչ դժվարանում եմ պատասխանել առաջին երևի սեփական օրինակների հանգամանք այստեղ գոյություն ունի ամենանդեպս իմ ծնողների հետ հարաբերությունպես այսպես է կարգավորվում հերս երբեք չէ դաստիարակում պաշտոններ զբաղեցնում բավական բարձր բայց այդ կարգի խոսակցությունները ընտանիքում չի եղել չորտեղ երևի գալիս է ընտանիքում տիրող տրամադրության այնչոր միջավայրից են գալիս։ Ինքը սենց էր, միջավայր հինգը չէր սովորում, ինքը չէր հեռանում գրքից, այդ միհատկություն ուներ։ Անգամ, որ եկավ ստեղ ինստիտուտ ընդունվեց բան, դե մեր, որ աշխատը մեկ կանայքը էլ, որ իրանց երախաններն էլ են ինստիտուտում բանանում, քնչուների ժամանակ անհանգստանում էին, վա այդ էսնս ինչ ստացավ ես, մին է, մին է, ես բոլորով են, այդ կողմից բոլորին ես մոտ անհանգստություն Օրվա ընթացքում նա զանգում է, եթե երեխաները ինչ-որ քնություն են հանձնում, անպայման հարցնում է, որտեղ են, ինչպես հանձնեցին քնությունը, շատ-շատ ուրախ է շատ։ Սովորում եմ Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետում, երրորդ կուրսում։ Քնություններին հատուկ պատրաստում եմ միշտ, որովհետև ես միշտ սովոր եմ, այսինքն դեռ դպրոցից էլ եւ համալսարանում միշտ պատրաստվում եմ, այսինքն երբեք ուշադրություն չեմ դարձրել եւ ոչ ես, ոչ դասախոսները հայրիկի պաշտոնի վրա եւ միշտ իմ ուժերով եմ ստացել, իմ ուժերով եմ հասել իմ գնահատականներին։ Քնությունները, որ ասեմ, այնտենց շատ լուրջ են վերաբերվում, ցուտ կան, նորմալ սովորում եմ, փորձում եմ անընդհատ միջինից բարձր պահել մակարդակը։ Ժամանակ առ ժամանակ եղել է լիկվիդեր եմ ստացել ու հետո գնացել եմ լիկվիդ եմ հանձնել։ Ճիշտն էլ այդպես է, որ դասախոսները անկաշկանդ լինեն։ Ուրեմն առաջ Վալերան սկսեց այդ ֆիլիսոփայական ինքը մեծներ էլի։ Հետո էլ Ռոբերտն սկսեց արդեն սկսեց կարդալ այդ հին ֆիլոսոֆների գրքերը, բան։ Դե ֆիլոսոֆիան սիրում է, չէ՞ վիճերը։ Մեկ էլ տեսնում եմ, ահա, վեճում են բարձր ձայնով, են իրան նահաստադեն, են իրան։ Այմատ, ես արդեն ճղայնանում է, ասում, սաղ վերցնում է, գիրքերը վարեմ, ասում, հերիք ասում վիճեք եմ է։ Ոտի կար մի ժամանակ, կարծում եմ, շատերի կյանքում մենք ուծ լինում է մի պա, երբ որ մարդ սկսում է հետաքրքրվել, երիտասարդ սկսում է հետաքրքրվել փիլիսոփաներով, իրենց աշխատանքներով, այո, ժամանակին եղել է կենսագրության մեջ մի ժամանակահատված, երբ բավական խորությամբ ինքս ուսումնասիրում է փիլիսոփայություն, կարծում եմ բավական օգնել է, չեմ կարող հիմա հստակ ասել ինչով, բայց կարծում եմ օգնել է առաջերթին հավասարակշռություն պահելու այդ ունակության ինքնադաստիարակման այս պրոցեսում։
սա իմ թրերի կոլեկցիան է։ Հիմնականում հին թրերից է, օրինակ այս մեկը 1907 թվականին ռուսական կազակների թուր է, ոնց որ թե իմ իմանալով։ Սա էլ որոշակի արժեք ունեցող է, էլի 1917 թվականի թուր է, ասում են Անդրանիկի ձեռնտակով էլ անցել։ Հրացաները ես շատ փոքր ժամանակից որսի եմ գնել, հիմնական այժմ են իմ հրացանը սա է, ավտոմատ հրացան է, հինգ հատ փամփուշտ է տանում, շատ նորմալ հրացան է։ Ես 81 թվականից եմ ընդեմ, ու ժամանակ շարժումը որ սկսվեց, ես 9 տարեկան էի, նույնիսկ ավելի փոքր էի, որ արդեն պատերազմական իրավիճակներ սկսվեցին, փոքր էի, բայց անդադ եղբայրներով ուզում էինք գնայինք, փախնում էինք տնից, գրաված տարածքներով հետո գնում անցնում էինք, տունը հետո էին նմանում փոքր ժամանակ։ Որսը ժամանակ առ ժամանակ գնում ենք, հիմնականում թռչունների որսը, երբ որսի շրջանը չէ, ժամանակս փորձում եմ այդ որսի իմ որսում ստացած ադրինալինս փոխհատուցեմ paintball խաղալով, ներկային գնդակ խաղալով, և հաճախակի եմ այցել ընդեղ ու գարունը հատկապես, երբ որ որսի ժամանակաշրջանը չէ։ Համահայկական ֆեդերացիայի նախագահն եմ paintball-ի ու փորձում եմ զարգացնել սպորտը։ Մի քանի տարի առաջ արդեն սկսել եմ հավաքել տենց նախագանները, վիզիտկանները, քանի որ պապան շատ երկրներ ա գնում, բան տենց նվերներ ասնում տարբեր նախագաններից, նվերների մեջ դնում են էլ իրանց անուններով այցեքարտերը, բավական ունեմ արդեն, իսկ այն տարվա մեջ հավաքվել են, մի 15-20 հատ ունեմ երևի, խաղ բրազիլան, ամերիկան, ռուսաստանը, ԱՊՀ-ի տարբեր երկրներից։ Սիրում եմ, ռեպ եմ շատ սիրում, հետո սիրում եմ, հանգիստ երաժշտություններ եմ սիրում, Արտասահմանյան, ռուսական էստրադա, ընդհանրապես չեմ սիրում տենց, հետո հայկական եմ սիրում, նայած երգեր, նայած երգիչներ, երգչուհիներ, ուրեմն սրանք իմ սկավառակներն են, ես բանն էի հավաքել, այդ Թուփակի բոլոր դիսկերը ասենք ունեմ, սիրում եմ Թուփակ, այստեղ սրանք են, հիմա տենց քիչ եմ լսում, բայց առաջ շատ էի սիրում։ Ազատ ժամանակ ընկերներիս հետ եմ անցկացնում, սիրում ենք քայլել, չոր տարբեր թեյարաններ գնալ, զրուցել, սիրում եմ գիրք կարդալ, գեղարվեստական գրքեր եմ սիրում, սիրում եմ ընտանիքիս հետ անցկացնել, ծնողներիս հետ։ Բավական ծանրաբեռնված եմ, շատ մեծ աղմուկով շորժապատ ևս չեմ սիրում, մի քիչ ծանրանում եմ։ Ռոբերտը հեշտ մարդ չէ, բայց նա գիտեք ինչ ձևի, ինչ որակի ազնվորություն է, նա չի դժվարացնում կյանքը ավելին, քան կա, հավասարակշիր է նա որպես ամուսին, ես դժգոհ չեմ, շատ ուժեղ տղամարդ է ինքը իր բնությամբ, բայց ասենք այդ դժվար պահերին ես փորձում էի, ոչ թե ես էի ինչ-որ իրեն օգնում կամ, բայց փորձում էի ես էլ ուժեղ լինեի այդ պահերին, գիտեք եղան շատ ծանր օրեր, ես միշտ ասում եմ, որովհետև զգում էի դա այն պահին, ես միշտ ասում եմ քո հետևին կանգնած է քո ժողովուրդը և ես։ Գուցե մի քիչ համարձակ է, բայց ես կարծում եմ, որ յուրաքանչյուր ծանր պահին, եթե դու կանգնած ես քո ամուսնու մոտ և կիսում ես նրա հոգսերը, դա ինչ-որ ուժ է տալիս նրան, կարծում եմ այդպես է։ Հայրիկին շատ ժամանակ այնպես չեն ընդունում և հասկանում, ինչպես պետքն է, եթե նրան ճանաչեին ավելի մոտիկից, ապա շատ խոսակցություններ, շատ թեմաներ ընդհանրապես օրակարգից դուրս կգային։ Շատ ուժեղ մարդ են,
շատ ուժեղ կամքի ուժ ունի։ Ամեն անգամ նոր դրսևորումների մեջ զարմանում եմ այդ կամքի այդքան մեծ ուժից եւ երևի շատերը կնախանձեին այդ հատկության վրա, որտեվ բոլորը չորոշված են այդ հատկությամբ։ Ես այդ հետաքրքիր դեպք պատմեմ Ղարաբաղյան շարժման ժամանակ, երբ որ արդեն գրադը հալազանները վերջացել էին, ինքնաթիռներով էր միան ռմբակոծությունը գնում, այդ ժամանակ արդեն նկողներ չէին գնում, որտեվ չէին գնում, արդեն կան տունը, հիմա բոմբան կպայթի, կպայթի, ոչ մեկ ուշադրություն չէր դարձնում, այ ինքը առավոտյան դուրս էր գալիս 8-ից կես, հետո գիրիկունը 11-ին, 12-ին գալիս էր, ու լույս չկա այն ժամանակ, մոմի լույսի տակ, անգլերենի բառարանը բացում էր ու մինչև ժամ 1-2 անգլերեն էր սովորում, ու այդ իմ մոտ շատ էր տպավում, որ մյուս օրն էլ նույն ձևի գնում էր 8:30-ին աշխատանքի էր գնում, ու շատ տպավորվում էր դա իմ մեջ, այդ կամքի ուժը, որ ինքը կարողացավ այդ դժվար ժամանակում համատեղել, այսինքն ինքը դրեց իր առաջ նպատակ և հասավ այդ նպատակին, ու հիմա ոնց որ իր ուղեղը բարարան լինի անգլերենի, կարող է խոսակցականով այդքան շատ լավ չի ստացում, քանի որ շատ չի ապրել Ամերիկայում կամ Անգլիայում, բայց բառապաշարը շատ մեծ անգլերենի ու շատ քիչ հանդիպում, որ ինչ-որ գիրք կարդալուց ինչ-որ մի բառ չիմանա։ Մենք պետք է կարողանանք քաղաքակիրթ աշխարհին ներկայանալ եվրոպական դեմքով, եվրոպական տեսակով, այդ դեպքում շատ ավելի բարեկամներ ենք ունենալու և տեսքը միայն արտաքինի մասին չի, խոսքը գնում է նաև բովանդակային առումով։ Երևի հայրենասիրությունը դա և գենետիկ հասկացողությունը, որը մեր մեջ կա, և այն ամենը, ինչ տալիս են մեզ մեր ծնողները, մեր նախնիները։ Հիմա մի դեպք պատմեմ, որը իր հերթին ինձ պատմեց մեր բարեկամներից մեկը, դա կատարվեց Ղարաբաղում, Ստեփանակերտում 70-ական թվականներին, ինքը Ռոբերտի հետ կանգնած էր քաղաքում և զրուցում էին, մեկ էլ մոտեցավ մի ռուս տղամարդ ու ասաց «Սալամ, ռիբյատա»։ Ռոբերտը նայեց ու շատ հանգիստ պատասխանեց, այստեղ «Սալամ չկա, Սալամը 40 կիլոմետր ներքև է»։ Դպրոցում, դե մենք գիտեք, սովորել ենք ռուսական դպրոցում, երբ որ մենք պիտի լրացնեինք տետրերի կազմը, մեզ ասում են, պիտի գրեք «Տետրադь по родному языку», բայց ես գրում էի «Տետրադь по русскому языку», գիտակցելու, որ ռուսաց լեզուն իմ հարազատ, իմ մայրենի լեզուն չէ։ Հասկանում եք, դրանք գուցե այսպես փոքր բաներ են, բայց իմ կարծիքով շատ են բնութագրում մեր էությունը, մեր կյանքը։ Կան իր զգացմունքներ, որոնք նույնիսկ չարժի մեկնաբանել, չարժի ինչ-որ փորձել, բարերով բացատրել կամ բացել, անպայման կկորցնես հիմնական իմաստը, որը ավելի շատ բնազդով մարդ պետք է զգա, հենց փորձեցիր բարերով ինչ-որ նախադասություններով բացատրես, ինչ-որ արհեստականություն անպայման այս ամենի մեջ կհայտնի։ Համոզմունքը, որը մենք ունեցել ենք 88 թվին, որ եթե այս հարց այսպիսի լուծում չստանա, ապա մենք ուղղակի կորցնելու ենք Ղարաբաղը, կորցնելու ենք հայրենիքը, այո, այդպիսի զգացում ես ունեցել եմ հենց 88-89 թվերից, երբ որ պարզ էր արդեն, որ Սովետը փլզվում է և մենք ուղղակի մենակ ենք մնալու Ադրբեջանի հետ, և եթե մենք չկարողանանք այդ միջև այդ պահը ինչ-որ բանի հասած լինենք, եթե մենք չկարողանանք նաև այդ պահի հետ կապած բոլոր դժվարությունները հաղթահարել, ապա մենք հերթական անգամ հողեր կգործնենք, ինչը զուտ արժանապատվությունը նաև պահյուրը առանձնով կարծում եմ ընդունելի չէր։
աշխատա սիրության խնդիրը իհարկե կարևոր է ղեկավարի համար, նաև կարևոր է իհարկե մի քանի քայլ առաջ միշտ տեսնել իմ պատկերացումը հետևյալն է, որ մի քանի քայլ առաջ տեսնելը դա զուտ հաշվարկային չի լինում, ավելի շուտ ինչ-որ բնազդով, ինչ-որ չգիտեմ որ երրորդ այսպես զգացումով զգաս ինչ-որ զարգացումներ կարող են ունենալ այս կամ այն իրադարձությունների շուրջ, այս է կարևոր, ինտուիտիվ զգացում, չեմ հավատում, որ հնարավոր է ամեն ինչ հաշվարկել և հաշվարկներով հստակ լուծումների գալ, քանի որ անհայտները չափազանց շատ են լինում սովորաբար կյանքում, այսպես հավասարում չի պարզ։ Իհարկե փոքր երկրի ղեկավարի համար միջազգային ասպարեզում կարող է թվա, թե պրոբլեմները շատ ավելի դժվար են հաղթահարել երկրի չափի այս զգացողության, ավելի ճիշտ բարդույթի պատճառով։ Կարող ղեկավար այդպիսի բարդույթ ունենալ, բայց կարծում եմ սա գալիս է ոչ միայն իրական պատկերից, այլ նաև մարդու տեսակից։ Ղեկավարի համար վախկոտությունը մի քիչ վտանգավոր կատեգորիա է։ Թիկունքում զգում ես, որ կա մի ժողովուրդ, չափազանց հետաքրքիր պատմություն ունեցող ժողովուրդ, կա մի երկիր, որը ծավալով մեզ չի, բայց իր հոգևոր արժեքների առումով, իր բովանդակությամբ բավական հզոր է։ Եվ այն հանգամանքը, որ շատ փոքր երկիր լինելով, բայց մեզ ճանաչում են, գիտեն հայ ժողովրդի մասին, եթե ոչ այսպես լիարժեք, բայց այսպես խոշոր, միգուցե խոշոր կտրվածքով նաև պատկերացում ունեն մեր ժողովրդի մշակութային ժառանգության մասին, մեր ժողովրդի ներուժի մասին, այստեղ իհարկե նաև բավական մեծ ծավալի աշխատանք կատարված է Սփյուռքի մի քանի սերունդների կենսագրության շնորհիվ։ Եվ սա է իհարկե մայրենի հողի և քո ժողովրդի պատմության, եթե ուժը միասնական այսպես իրար ուժեղացնելով ինչ-որ ներդաշնակ էֆեկտ են տալիս։ Ես երկու ձևով եմ նայում նրան, երկու հայացքով, ընտանիքում նա մեր հայրն է, ամուսինը, իր մայրիկի զավակը, իսկ աշխատանք, իսկ մնացած դիրքերում նա ինձ համար նախագահ է, իմ հայացքը քաղաքացու հայացք է, և ես այդպես եմ շատ ժամանակ գնահատում նրա գործունեությունը, որպես նախագահ։ Ինգուցե նա ավելի բաց պիտի լինի, ինքը մի քիչ փակ մարդ է, երբ որ ավելի է բացվում, երբ որ նրան ավելի լավ են ճանաչում, նա իհարկե շահում է, ավելի լավ տպավորություն է թողնում, որպես մարդ, որպես անձ։ Ափերից բավական դժվար է ինձ հանել, այս հնարավոր է, ոչ խորուրդ չեմ տալիս, ոչ մեկին։ Երկրի ղեկավար իհարկե պետք է կարողանա տիրապետել ինքը իրեն, և մարդ, ով իր էմոցիաները տիրապետում է, շատ մեծ առավելություն ունի մյուսների նկատմամբ, նրանց նկատմամբ, ովքեր չեն տիրապետում իրենք իրենց։ Դա մեր նաև թուլությունը, մեր թուլ կողմերը, այսպես ասենք, մեր զգացմունքների մեջ, եթե տիրապետում ես, ապա մի քիչ այլ իրավիճակում ես։ Ցանկություններ կարող են առաջանալ ոչ միայն այսպես ձայն բարձրացնելու, միգուցե նաև տպելու, բայց իհարկե այդ ցանկությունը պետք է կարողանա զսպել։ Դե հանգիստ եմ վերաբերում, հակառակը միշտ
նման կարծիք հնադատություններին, հատկապես երբ որ ոչի մարդիկ չեն ուզում տեսնել նաև այն դրականը, ինչ որ կա կամ կատարված աշխատանքը գնահատել, միշտ ինքս ինձ հարց եմ տալիս, լավ, բայց ինչ ես ուզում, որ կանան և գոհան, այն դեպքում ուղղակի իրենց գոյությունը, իրենց արկայությունը իմաստն է գործում։ Այստեղ երևի ավելի շատ խոսքը պիտի գնա քննադատելու մշակույթի մասին։ Միշտ կարելի ասել, այո, ինչ-որ բան կա, բայց ես ավելի նկանեի, ավելի լավ կանեի, ավելի քիչ թերություններ կունենայի, և կարծում եմ նվանկեցվածքը միգուցե ավելի մեծ դիվիդենդներ կբերեր նաև նման այսպես քննադատությունը իրականացնողներին, երբ որ ակնհայտ դրական ասում են, չէ, սա սուտ է, այդպիսի բան չկա, ամեն ինչը տվյալ դեպքում համարում եմ, որ չպետք է ուղղակի ուշադրություն դարձնեմ, փորձում եմ ուղղակի չնկատել, բայց հանգիստ եմ տանում։ Ես կարծում եմ, շատ բաներ չեն փոխվում դիրքի հետ, պաշտոնի հետ, հիմքը մնում է, ուղղակի պաշտոնը ստիպում է, որպեսի յուրաքանչյուր քայլ լինի ավելի մտածված։ Անցել են այն ժամանակները, և երբ մենք այսպես կոլեկտիվացված էինք նայում մարդկանց, պետք է ազնավորված լինի նաև վերաբերմունքը, որպեսի յուրաքանչյուր մարդ իրեն շոյված զգա, դա շատ կարևոր է ըստ իս։ Շատ եմ հանդիպած մարդկանց, որոնք ունեն շատ մեծ ներքին հակասություններ, և սովորաբար նման մարդկանց մարդիկ լինում են բավական հետաքրքիր, բայց նաև մի քիչ դրամատիկ նաև կերպարներ են լինում, այդպիսի խնդիր երբեք չեմ ունեցել, և ինձ թվում է, թե ինքս իմ հետ պես հաշտության նաև հավասարակշության մեջ է, չեմ զգացել երբեք կիսվածությունը։ Ես օրինակ, ուցե իդեալիստական է այս պատկերացումը, բայց ես համարում եմ, որ Հայաստանը իր առողջ մասով, ես ի նկատի ունեմ, դա մի մեծ ընտանիք է, և ես կարծում եմ, որ մեր ընտանիքը այդ մեծ ընտանիքի մի մասն է, մի անդամն է։ Այս ձևով եմ ուզում պատկերացնել մեր Հայաստանը, Ղարաբաղի հետ միասին իհարկե։ Ինչպեսի կցանկանայինք, որ լիներ Հայաստանը, ես փորձում եմ ուղղակի վերլուծել արտագաղթի այսպես հասցիները, ուր են գնում Հայաստանից կամ գնում էին, հիմա բավական այսպես դանդաղել է այս պրոցեսը, բայց ուր էին գնում հայերը Հայաստանից և ինչ երկրներից են հայերը գալիս Հայաստան։ Կցանկանայի այնպիսի երկիր կառուցենք, որ նման լինի այն երկրներին, ուր հայերը գնում են և ինչի համար են գնում։ Նրա համար այն բարեփոխումները, որոնք այսօր իրականացնում ենք, հենց նպատակը դա է, եվրոպական այդ ճապանիշների վրա կառուցած երկիր։ Ой, сын! Как же лучше? Как же лучше?